Հուլիսյան երկրորդ կեսերն ենք, սակայն անձրևները չեն դադարում։ Կարտոֆիլի ցանքատարածությունների համար բնականաբար լավ է անձրևը, սակայն ի՞նչ վիճակում կարող են լինել հացահատիկայինները։ Մեր հարցազրույցը փորձառու հողագործի հետ էր։ Եթե անձրև էլ պաղություն չի ալի, անձրևը ծունդ էլի որ պաղություն էլի, անձրևը մի հատ տաքություն կբերի։ Վերի օդը տաք է, վերը միշտ չէ, տաքը վերը կբարձրանա, պաղը կիջնի, անձրևը վեր են կու գայ, տաքցած կու գայ։ Մարդկության միակ բարիքն է, թե կենդանական աշխարհին, թե բուսական աշխարհին։ Թոն չեղավ, դոն գոյություն չեն ունենա։ Թոնը, ինչ ասեմ, աստվածային է։ Թոնը բոլոր դեպքերում լավ է։ Թոնը վատ բան չի եղել, ասենք շատ տեն որ ջրհեղեղ եղել է, ջրհեղեղը ձնեն եկել է, մեկ էլ են եկել է, բայց որ թոնը միշտ, միշտ լավ է, բարություն մարդկությանը, կենդանական աշխարհին, բուսական աշխարհին։ Թոն չեղավ, կենդանիներն չեն գնա, նե շնչեր կենան, նե բան կենան, նե։ Вообще անձրևները բնության ամենալավ բարիքը անձրևն է, իմ կարծիքներով։ Շատ լավ է։ Էս տարի ես կայնամ այսօր գերազանց էր, գերազանց եղանակ գնաց։ Օգուտ տվեց մարդկությանն է, ինչ որ ցանել էր, առօք փառով պիտուն եղան, կարկուտ չեղավ, բան չեղավ, պիտուն ինչ որ ցանել է, գարի է, ցորեն է, քարտոլ է, ճագնդեղ է, ինչ որ ցանել է, ժամանակին բոլորը բուսնավ, հասավ, հասավ։